Հիմա այլ ասում են կառավարությունը թունավորում։ Պատասխանատու ասում եմ իմ ընտանիքի բոլոր անդամները, բացի մանկահասակ երեխաներից, բոլորը պատվաստված են։ Ընդ որում պատվաստվել ենք տարբեր պատվաստանյութերով։ Այսինքն մեկից չենք պատվաստվել, որ չստացվի, որ տենց կա լավը, որը տենց այսպես ասած էլիտար շրջանակները դրանով պատվաստում են ժողովրդին անվորակը թողնելով։ Էլ տենց բաներ չլսեմ, ես հատկապես կառավարության նիստում, ինչ որ արդարացումներ, որ ինչ որ մարդիկ խանգարում են, ես են անում, ոչ մեկ չի կարա մեզ խանգարի։ Գնացեք եւ իմ նառարը ձեր դրած խնդիրները լուծեք։ Արդարադատության նախարարություն, ոստիկանություն, աշխատակազմ, չասեք ինձ։ Երեք թիվեք տվել, որ 6000 մարդ պատվաստվել։ Հա երկրորդը ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը։ Եթե պետք է կեղծ պատվաստումների մասին ես էլ ահազանգ չլսեմ։ Ձերբակալեք, կալանավորեք։ Այդ բժիշկները, ովքեր որ օգտվում են առիթից չպատվաստելու մարդկանց եւ պատվաստանյութը փչացնելու համար, շատ խիստ միջոցներ ա պետք ձեռնարկել։ Ես գլխավոր դատախազին եմ դիմում նաև մեր քնչական մարմիններին։ Կառավարությունը չի կարող գա նստի ասի, վայ խանգարում են մեզ պատվաստ, ո՞վ ա խանգարում։ Չլսեմ մյուս անգամ այս դահլիճում, եւ ընդհանրապես մեր եկեք կզեկուցեք միայն, որ խնդիրները լուծված են։ Ինչի է տակրում, ո՞վ ա խանգարում, ինչ ա, ոչ մեկ չի կարող մեզ խանգարել։ Գնացեք լուծեք այդ խնդիրները։ Հետևաբար դնում եմ քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա որոշումն ընդունված։